Իգին Հովսեփյան խորհրդանում քննարկում էր նախադպրոցական օրենքի մասին նախագծում փոփոխություններ անելու հարցը, և մեզ հետաքրքրում է, թե նախադպրոցական հաստատությունների մասին փոփոխություն անելու ինչ անհրաժեշտություն կար և հիմնական ինչ փոփոխություններ են առանցքային, որ տեղ են գտնելու ու դրականորեն փոփոխելու են այս ոլորտում արկահարցերը, կարճ համապարփակ, եթե կարելի է ընդհանուր։ Եթե ասենք, որ փոփոխություն, ապա մի փոքր կշեղենք, որովհետև սա ամբողջական, այսպես համալիր մոտեցում է նախադպրոցականի մասին օրենքի ամբողջական փոփոխության, որովհետև կարելի ասել, նախկինում որևէ կերպ չէր կարգավորվում այս օրենքը, իսկ հիմա համապարփակ կարգավորումներ է պահանջում։ Կարևորագույն կետերից մեկը դա ներառականության, համընդհանուր ներառականությունը նաև նախադպրոցական հաստատություններում ներգրավելն է, երկրորդը դա նախադպրոցական տարիքի զարգացման կենտրոնների լիցենզավորման հարցն է, որը նախկինում որևէ կերպ չէր վերահսկվում, և ամեն մեկը կարող էին ինչ-որ ԱՁ կամ ինչ-որ ՍՁ բացել և ստեղծեին իրենց, այսպես ասած, զարգացման կենտրոնը առանց ծրագրերի, առանց չափորոշիչների։ Երրորդ կարևոր կետը, որ չափորոշիչները պետք է սահմանվի, այսինքն նախադպրոցական կրթությունը պետք է լինի երեխայի նախնական կրթությունը, կրթություն և զարգացումը, որից պետք է հետագայում արդեն սահուն անցում կատարի դեպի դպրոց, և այսպես տնօրենների ընտրության կարգը, պարտադիր մանկավարժ տնօրեններ, ովքեր կանցնեն հավաստագրում և հետո նոր կմտնեն մանկապարտեզներ, այսինքն եթե նախկինում համայնքապետը կարող էր ուղղակի իր հարևանի հարցին այսպես նշանակեր համայնքի մանկապարտեզի վարիչ, ապա հիմա այս խնդիրը սահմանափակվում է և չի լինելու այլևս, որ ոչ կոմպետենտ մարդը լինի մանկապարտեզի տնօրեն, այդ թվում նաև մի շարք այլ հարցեր կան, ձեռնարկատիրական գործընթացները հավաստագիր տրամադրողով պետք է լինի։ Հավաստագիր տրամադրողը պետք է լինի էլ նախարարությունը, որովհետև լիազոր մարմինը պետք է լինի, այսինքն այն կարգը, ինչպես որ սահմանվում է դպրոցի տնօրենների հավաստագրերի ստացման դեպքում, այս դեպքում նույնպես նախարարությունը կսահմանի, պարզապես նշանակումը կլինի համայնքապետի կողմից, բայց հավաստագրումը կլինի նախարարության կողմից։ Երեք մամուլում մեծ արձագանք էր ստացել Շենգավիթ վարչական շրջանի ղեկավարի հանդիպումը նախադպրոցական դպրոցների տնօրենների հետ, կարծեմ Գրանց Համատյաններ էր պահանջել ուտելիքի սնունդի հետ կապված, դուք ինչքանով եք ծանոթ դեպքում և արդյոք թաղապետը զանց էր առել, հա, իր պարտականությունները ինչ-որ կետով։ Դեպքին ծանոթ եմ մամուլից և ոչ միայն Շենգավիթ, այլ մյուս համայնքներում նույնպես կա խնդիր, այսօր այդ քննարկման ժամանակ սնունդի կարգավորման հարցերը բարձրացվեց նաև այստեղ, որովհետև տեսեք համայնքապատկան մանկապարտեզներում, քանի որ քաղաքապետարանն է անմիջական վերահսկողը վերադասը, իսկ թաղապետարանները քաղաքապետարանի ենթակայության տակ կրկին լիազորություններ և կապող օղակն են համարվում, այստեղ ոչ մի լիազորությունների անցում չկար, հա, այլ կար վերահսկողություն սահմանված կարգով, որը տրված է այս պահին քաղաքապետի թույլտվությամբ, տրված է թաղապետերին, իսկ արդեն վերջնական որոշումը արդեն կայացնում է քաղաքապետը։ Իրականում սա լուրջ խնդիր է, եթե մենք սնունդը, մենք պարբերաբար խոսում ենք առողջ սնունդի ճիշտ կարգավորման, ճիշտ չափաբաժնի և կալորիականության մասին, բայց եթե չենք տալիս այդ վերահսկողությունը ամբողջությամբ, չենք ունենում վերահսկողությունը, ապա ոչ մի վարիչ, մանկապարտեզի վարիչ, որևէ կերպ չի կարգավորում այս հարցը։ Եվ այսօր էլ հարց բարձրացվեց առավել մասնագիտական մոտեցման, որովհետև տեսեք տնօրենները, շատ հաճախ վարիչները, շատ հաճախ չեն տիրապետում ճիշտ կալորիականության, ճիշտ չափաբաժնի, ճիշտ սննդակարգի ընտրության և նմանատիպ հարցերին, և այսօր մենք խոսում ենք անդադար այս խնդիրների մասին, և շատ ուրախ եմ, որ թաղապետը հենց բարձրաձայնեց, որ պետք է և անհրաժեշտ է խիստ, որ երեխայի սնունդը լինի երեխայի տարիքին և առանձնահատկությանը համապատասխան, և ամեն մի վարիչ չօգտագործի այդ օղակը, հա, այսպես ասած, իր ինչ-որ շեղանցող կամ զանցանքների իրականացման համար։ Գին Հովսեփյան, քաղաքական թեմայի գալով, ապրիլի 5-ին նշանակված են սահմանադրական փոփոխությունների հանրաքվե, երեք հանրապետության նախագահ ստորագրել է համապատասխան փաստաթուղթը, ձեր դիտարկմամբ մենք և մեր հասարակությունը պատրաստ է, գիտակցում է, թե ինչ փոփոխությունների է գնալու։
Ես վստահ եմ, որ նախ ունենք բավականաչափ ժամանակահատված, որ պետք է քաղաքացուն տեղեկատվությունը տարածվի եւ քաղաքացիներին մարզ առ մարզ, գյուղ առ գյուղ իրազեկվի, թե ինչպիսի ընտրության առաջ է ինքը կանգնած եւ որ ընտրությունը նաեւ իրենն է եւ ինքը պետք է գնա եւ ընտրություն կատարի։ Մենք այս ժամանակահատվածը ուղղակի կօգտագործենք ճիշտ իրազեկման առումով, իսկ եթե ես ասեմ, որ այսօր պատրաստ չեմ կարող ասել, որ ամբողջ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները բոլորը պատրաստ են, որովհետև գիտեք, կա ինֆորմացիոն տարած ինֆորմացիայի տարածման խնդիրներ ամբողջ համայնքներում եւ շատ-շատեր անգամ տեղյակ չեն, թե ինչի մասին է ազգային ժողովի նիստերը եղել, ինչ հանրաքվեի մասին է խոսքը կամ կա հանրաքվե թե ոչ, այսինքն մենք չենք կարող խոսել բոլորի անունից։ Իհարկե ժամանակահատվածը, եթե ճիշտ օգտագործենք, մինչեւ ապրիլի 5-ը իրազեկումը ամբողջական համապարփակ կլինի։ Փորձը ցույց է տալիս, որ հանրաքվեներին մարդկանց մասնակցությունը շատ ավելի պասիվ է, քան ենթադրենք խորհրդարանական ընտրություններին, հետևաբար իշխող ուժը կարողանալու է մոտավորապես 650,000 դրական քվե ունենալ, որպեսզի կյանքի կոչվի փոփոխությունը։ Ես այս պահին չեմ կարող գնահատել կարողանալու է թե ոչ, բայց մի բան, որ կարևորում եմ, եւ սա շատ խիստ անհրաժեշտություն է, որ հերթական անգամ ընտրության համար քաղաքացին պետք է քաղաքացիական գիտակցությամբ գնա եւ ոչ թե ճնշումների կամ պարտադրանքների միջոցով եւ իր ցանկությամբ կատարի այդ ընտրությունը կամ այոն կամ ոչը, սա միանշանակ է, հա, թե հիմա ասել, որ 650,000 մարդ կգնա հանրաքվեի կմասնակցի թե ոչ, սա չեմ կարող այս պահին փաստել, բայց լիահույս եմ, որ կլինի զուտ գիտակցելով խնդրի անհրաժեշտությունն ու կարևորությունը։ Իսկ սա գուցե իշխանությունների համար յուրօրինակ փորձադաշտ է կամ ասենք ձև է ստուգելու քաղաքացիների ունեցած վստահություն իշխող ուժի նկատմամբ։ Ես չեմ այդպես գնահատի, ես ավելի շատ կուզենամ, որ այսպես մենք մոտենանք հարցին, սա այո փորձադաշտ կարող եմ համարել, որ որքանով քաղաքացիները գիտակցում են իրենց արդարքվեի ներկայացումը, էական չի թե որ ուղությամբ, այո թե ոչ, բայց այն, որ իրենց ոչ թե պարտադրում են գնալ ընտրատեղամասեր կամ գալիս տանում են կամ կաշառում են, որ գնան, այլ իրենք քաղաքացիական գիտակցությամբ պետք է գնան, սա կարող է լինել որպես ստուգաչափ։ Եվ երկրորդ կարևորագույն հանգամանքը, երբ որ ասում եք, որ ի տարբերություն խորհրդարանականի, եթե մենք տեսնենք նախորդ տարիների թե խորհրդարանական ընտրությունները, թե համայնքային թիմ ընտրությունները եւ մնացած նախագահական ընտրությունները եւ այլն, ապա կտեսնենք, որ վերջին տարին իրապես պասիվացել է, թե բոլոր ընտրությունները եւ պատճառը հենց այդ տներից չտանելու, չկաշառելու եւ մնացածի, այսինքն սա ոչ թե հանրաքվեին է ուղված, այլ ուղված է առհասարակ այդ իրական քվեարկության մասնակցության, այսինքն այն ժամանակ կար կեղծ քվեարկություններ, մահացած անձանց քվեարկություններ, երկրից բացակայող անձի քվեարկություն, իսկ այսօր չկա եւ այստեղ է տոկոսային տարբերությունը։ Վստահ եմ, որ էլի կլինի ապրիլի մինչեւ 5-ը տարբերություն նախորդա դեկտեմբերի 8-ի ազգային ժողովի ընտրությունների հետ մեծ տարբերություն կլինի, բայց կարծում եմ, որ նաեւ սա իրազեկման եւ արժևորման խնդիրները, այսինքն իրենք սովորել են մշտական, որ ազգային ժողովի ընտրություններ պետք է լինեն, նախագահականը նախկինում մշտական 5 տարին մեկ լինում էր, իսկ հանրաքվեն որպես ինստիտուտ այդքան շատ կայացած չի երկրում, եւ սա էլ կամաց կկայանա։